Մեծ մերձավոր արևելյան կաթսան շարունակում է եռալ Իսրայելից Իրան ու Հարավ-Կովկասյան տարածաշրջան, ամենուր իրավիճակը պայթյունավտանգ է։ Երկրաշարժ Հայաստանում սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայությունը փոխանցում է այս պահի դրությամբ ուժեղ երկրաշարժի սպառնալիքի հավանականությունը փոքր է։ Ինչ սպասել մոտ ապագայում ռուս-վրացական հարաբերություններում, մերձեցում թե հակամարտության խորացում։ Բարի օր, Հայաստանում ժամը 15:00-ն է, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ ու անդրադառնալու ենք ամենաառանցքային իրադարձություններին։ Եվ այսպես, Իսրայելի հետախուզությունը նոր տվյալներ է ստացել այն մասին, որ Իրանը պատրաստվում է գրոհել Իսրայելը մի քանի օրվա ընթացքում, տեղեկացնում է Axios Portal-ը։ Թեհրանը կարող է դա անել մի քանի օրվա ընթացքում, անգամ մինչև պատանդների ազատման գործարքի բանակցությունները, օգոստոսի 15-ը։ Միևնույն ժամանակ Գազայի հատվածին իսրայելական հարձակման հետևանքով 3 մարդ է զոհվել, այս մասին հայտնել է Al Jazeera հեռուստաալիքը։ Իսրայելական բանակը գիշերը հարձակվել է Ռաֆահ եւ Խան Յունիս քաղաքների վրա։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել է, որ հետախուզական հաղորդագրություններ է ստացել այդ տարածքում ահաբեկիչների առկայության մասին։ Միևնույն ժամանակ Լիբանանյան Հզբոլահը հրթիռակոծել է Իսրայելի հյուսիսը։ Զինյալներն արձակել են մոտ 30 արկ, հայտնել են Իսրայելի պաշտպանության բանակից։ Մերձավոր արևելքում իրավիճակը սրվել է Համասի առանցքային առաջնորդներից մեկի, քաղբյուրոյի ղեկավար Իսմայել Հանյայի սպանությունից հետո։ Իսկ The New York Times-ը տեղեկացնում է, որ Իսրայելը կրկին կրճատում է Գազայի հատվածում մարդասիրական գոտին։ Օգոստոսի 11-ին զինվորականները խաղաղ բնակիչներին խնդրել են տարհանել այն տարածքները, որտեղ Համասը կարող է տեղակայել ահաբեկչական ենթակառուցվածք։ Վերջին օրերին տասնյակ հազարավոր մարդիկ լքել են Խան Յունիս քաղաքը։ Հրատարակության զրուցակիցներն ասում են, որ այդ հատվածում իրականում անվտանգ տեղ չկա, Իսրայելն արդեն իսկ հարձակումներ է իրականացրել հումանիտար գոտի ներսում։ Բնակիչները հյուծիչ ու նվաստացուցիչ են անվանում մշտական տարհանման հրամանները։ Զինվորականներն իրենց հերթին կրկնում են, որ զինյալները թաքնվում են խաղաղ բնակչության շրջանում։ Օգոստոսի 10-ի վաղ առավոտյան Իսրայելը հարվածել է դպրոցին, որը ծառայում էր որպես ապաստարան, առնվազն 80-ից 100 պաղեստինցի է զոհվել ցտեղի առողջապահական իշխանությունների։ Associated Press-ը հարցակումն անվանում է 10-ամսյա պատերազմի ամենամահաբերներից մեկը։ Մինչդեռ Համասը դեմ էր հրադադարի ցանկացած նոր առաջարկի բանակցություններին։ Խումբը կոչ է արել միջնորդներին, Միացյալ Նահանգներին, Եգիպտոսին ու Քաթարին ներկայացնել պլան իրականացնելու այն, ինչ պայմանավորվածություն, որ ձեռք է բերվել հուլիսին։ Նոր գաղափարները ըստ Համասի միայն քողարկում են օկուպանտների ագրեսիան։ Միացյալ Նահանգները Իսրայելի դեմ հարձակումից առաջ կործանիչներ, ռազմանավեր, թևավոր ֆրթիռներով հագեցած միջուկային սուզանավ է տեղափոխում տարածաշրջան, այս մասին էլ հայտնում է The Guardian-ը։ Այսօր ավելի վաղ հայտնի դարձավ, որ հրաժարական է ներկայացրել ռազմավարական հարցերով Իրանի նախագահի օգնական կամ փոխնախագահ, նախկին արտգործնախարար Մոհամադ Ջաֆար Զարիֆը։ Նա Իրանի նախագահի օգնականի պաշտոնում աշխատել է ընդամենը 10 օր։ Զարիֆը Թվիտերյան գրառում է արել իր հրաժարականի մասին, հայտնելով, որ գոհ չէ կադրային քաղաքականությունից և նախընտրում է աշխատել համալսարանում։ Զարիֆը Իրանի նոր նախագահ Փեզեշկյանի օգնականի պաշտոնում պատասխանատու է նոր կառավարության ձևավորման կադրային ընտրության հարցերի համար։ Անկասկած է, որ իրավիճակը սովորական չէ։ Նախկին նախագահ Հասան Ռոհանիի, այսպես ասած, ռեֆորմիստական կառավարության արտգործնախարար Զարիֆը ակտիվ մասնակցություն է ունեցել Իրանի նախագահի արտահերտ ընտրությանը Մասուդ Փեզեշկյանի մասնակցության գործընթացում, նաև հայտնի է նրա հետ անձնական մտերմությամբ։ Հատկանշական է, որ Փեզեշկյանը արտաքին գործերի նախարարի պաշտոնում առաջադրեց ոչ թե նրա, այլ Զարիֆի տեղակալ աշխատած Աբաս Արաղչիի թեկնածությունը։ Իրանի արտաքին գործերի նախարարի պաշտոնում Մոհամադ Զարիֆը առավելապես հայտնի է երկու հանգամանքով։ Նա էր նախարարը, երբ կնքվեց Իրանի ու Վեցյակի համաձայնությունը, եւ նախարարի պաշտոնում գործունեության ավարտին Լոնդոնյան Իրանալեզու Իրան International հեռուստաալիքը հանրայնացրեց մի զրույցի բովանդակություն, որտեղ նախարար Զարիֆը խիստ դժգոհում էր Իրանի հեղափոխության պահապանների կորպուսից, իշխանության պահպանողական թևից, ընդհուպ հանգուցյալ գեներալ Ղասեմ Սուլեյմանիից, որին սպանել են, ասում են, նախագահ Թրամփի քաղաքական որոշմամբ։
Զարիֆը այդ սկանդալային զրույցում դժգոհել էր նաև Ռուսաստանից։ Այդ համատեքստում Զարիֆի նշանակումը Փեզեշկյանի օգնականի պաշտոնում թույլ տվեց շատերին եզրակացնել, որ դա Իրան արևմուտք հարաբերության ուղղությամբ առավել ինտենսիվ քաղաքականության նշան է։ Այլ աղբյուրները հայտնում են, որ հրաժարականի պատճառը Զարիֆի այն հայտարարությունն է, թե Իրանը Պաղեստինի հարցում պաղեստինցիներից արմատական չի կարող լինել։ Իհարկե, բարդ է անել միարժեք եզրակացություններ, հատկապես Իրանի նման բավականին բարդ համակարգ ունեցող երկրների պետական քաղաքականության առնչությամբ, բայց Զարիֆի հրաժարականը նույն կերպ կարող է դիտարկվել արևմուտքի հետ առավել կարծր հարաբերության կողմնակից թևի հաղթանակ։ Հատկանշական է, որ Զարիֆի հրաժարականի մասին հայտնի դարձավ այն բանից հետո, երբ տեղեկություն հրապարակվեց, որ Իրանի նախագահը խորհրդարանին է ներկայացրել արտաքին գործերի և պաշտպանության նախարարների թեկնածությունները։ Արտաքին գործերի նախարարի համար, ինչպես արդեն նշվեցինք, ներկայացվել է նախարար աշխատած տարիներին Զարիֆի տեղակալ Աբաս Արախչին, իսկ պաշտպանության նախարարի պաշտոնում ներկայացվել է Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Ազիզ Նասիրզադեն։ Այդ հանգամանքը ուշադրության է արժանի, քանի որ Զարիֆը Փեզեշկյանի օգնականի պաշտոնում համակարգում էր կաբինետի ձևավորման կադրային ընտրության հարցերը։ Այս առնչությամբ կա նաև մեկ այլ ուշագրավ, այսպես ասենք, ֆոնային տեղեկություն։ Բրիտանական Թելեգրաֆը նախորդին տարածել էր մի տեղեկություն, որ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը իբր կողմնակից է Իսրայելին անուղակի հարված հասցնելուն և այդ կերպ թեման փակելուն, նկատի ունենալով որևէ ռեգիոնալ երկրում Իսրայելի հենակետերին հարվածելու տարբերակը, այդ թվում նաև Ադրբեջանում։ Եղել է այդպիսի քննարկում Իրանի վերնախավում, թե Թելեգրաֆը խթանել է այլ քննարկումներ։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը Ադրբեջանում քննարկել է տնտեսական գործակցության հարցեր, ինչպես նաև հյուսիս հարավ տրանսպորտային երթուղու առնչությամբ Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների հանձնարարականների կատարման վերաբերյալ թեմաներ։ Դա տեղի ունեցել միջկառավարական հանձնաժողովների նիստի շրջանակում։ Օվերչուկի այցը փաստորեն հաջորդում է Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուի Բաքու այցին, որ տեղի ունեցավ արդեն Թեհրան կատարած այցից հետո։ Ընդ որում, ուշագրավ է այն, որ ռուսական Թելեգրամյան ալիքներում հուլիսի 9-ին տարածվեց տեղեկություն նաև այն մասին, որ օգոստոսի 19-ին Բաքու կարող է այցելել Պուտինը և այժմ նախապատրաստվում է այդ այցը։ Նախորդին Պուտինը անվտանգության խորհրդի նիստ անցկացնելով Կուրսկի մարզում ստեղծված իրավիճակի առթիվ հայտարարեց նաև, որ խոսելու է անվտանգության խորհրդի քարտուղար Շոյգուի զրույցի վերաբերյալ Իրան և Ադրբեջան կատարած այցերի մասով։ Արդյոք այդ զեկույցից հետո է առաջացել Բաքու մեկնելու անհրաժեշտություն, իսկ նախապատրաստությունը սկսել Օվերչուկը։ Կրեմլը օրվա ընթացքում տարածված այդ տեղեկատվության առնչությամբ չի արել որևէ պարզաբանում, առնվազն հուլիսի 9-ի երեկոյի դրությամբ։ Նույն ժամանակահատվածի դրությամբ որևէ պաշտոնական պարզաբանում չի եղել նաև Բաքվից, թեև ադրբեջանական լրատվամիջոցները տարածել են ռուսական Թելեգրամյան ալիքների տեղեկությունը։ Ինքնին Շոյգուի և Օվերչուկի այցերը վկայում են, որ ռուս-ադրբեջանական քննարկման սեղանին կան առարկայական հարցեր, և տվյալ պարագայում, այսպես ասենք, ինտրիգը այն է, թե դրանք սահուն ընթացքն ու ավարտուն համաձայնությունն է բերել Պուտինի այցի ծրագրման, թե հակառակը կան խնդիրներ, և Պուտինը մեկնում է Բաքու դրանք Ալիևի հետ անձամբ քննարկելու և լուծելու համար։ Շոյգուին ընդունելով Բաքվում, Ալիևը հայտարարել էր, թե ռուս-ադրբեջանական հարաբերությունը օրինակելի է։ Իհարկե, բարդ է դրանից միարժեք հետևություն անել, թե որքանով է այն սահուն։ Նախորդին տեղեկություն էին տարածել նաև Իրանյան Թելեգրամյան ալիքները, մասնավորապես Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Թելեգրամյան ալիքում հայտնվել էր լուր, որ Իրանը և Ռուսաստանը Ադրբեջանին առաջարկ են արել ռեշտ աստարա երկաթուղու առնչությամբ հյուսիս հարավի տրամաբանության շրջանակում, ինչից հետո այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի թեման փակվել է։ Այս տեղեկությունը զուգակցվում է Ալիևի օգնականի հայտնի հայտարարությամբ, որ Երևանը և Բաքուն համաձայնել են խաղաղության պայմանագրից անջատել ճանապարհների հարցը, ինչն էլ հաստատեց նաև Երևանը, բայց սա նշանակում է հարցը ուղարկել գզրոց, թե անջատել խաղաղության պայմանագրից,
քանի որ պայմանագիրը ենթադրում է երկար գործընթաց, ինչպես հայտարարում է Բաքուն, իսկ ճանապարհների հարցը պահանջում է ավելի արագ լուծումներ։ Այդ հարցում արագ լուծումների անհրաժեշտության մասին խոսում է Վաշինգտոնը, բավականին բաց տեքստով հայտնելով, որ այդ լուծումները պետք են Ռուսաստանի եւ Իրանի ազդեցությունը ռեգիոնում թույլատնելու համար։ Հետևաբար, եթե Մոսկվան ու Թեհրանը Բաքվին անում են որևէ առաջարկ այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի թեման փակելու համար, այդ թեման պայմանագրից անջատել է կենթադրի գզրոց ուղարկելու ակնկալիք առնվազն Մոսկվայում եւ Թեհրանում։ Իսկ ինչ կանի այդ դեպքում Վաշինգտոնը, արդյոք կհամակերպվի պայմանով, որ Իրանը մերձավոր արևելքում չի անի գործողություն, որը կառաջացնի մեծ պատերազմի ռիսկ, երբ Վաշինգտոնը չի կարող մնալ դրանից անմասն։ Այս եւ այլ հարցեր կքննարկեմ տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Ողջույն, պարոն Պետրոսյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Պետրոսյան, նախ էլի տարատեսակ տեղեկություններ են տարածվում Իրանի հնարավոր, այսպես ասենք, պատասխան գործողությունների մասով, բայց մենք իրանական կողմից հիմա ավելի շատ տեսնում ենք ռետորաբանություն, քան բունքայլեր, հա, գործողություններ ուղղված Իսրայելի դեմ։ Կխնդրեմ մեզ համար նախ վերլուծել, ինչ իրավիճակ է այս պահին տիրում տարածաշրջանում։ Ես մի քանի գործոններ, փաստեր եւ հայտարարություններ մեջ բերեցի, որոնք այս կամ այն կերպ փոխկապակցված են, եւ կխնդրեմ ավելի մեծ պատկերում մեզ ներկայացնել, թե ինչ իրավիճակ է տերում մեծ մերձավոր արևելքում։ Շնորհակալ եմ, մեծ մերձավոր արևելքում այս նորոշ է ընդհանուր իրավիճակը, եթե գնահատենք, այսինքն անորոշության ինչ-որ շրջափուլ է, որը պայմանավորված է իսրայելական այդ գործողություններին Իրանում եւ Լիբանանում, իրանական հավանական պատասխանի ձևաչափով եւ դրա ակնկալիքով։ Այսինքն ամբողջ տարածաշրջանը, ինչ ոչ նաև տարածաշրջանի դուրս, որտեղ բազմաթիվ արտատարածաշրջանային երկրներ, երկրներ եւս, որոնք շահագրգռված են կամ ներգրաված են մեծ մերձավորական ընթացով գործընթացներով, ուրեմն եւ ակտիվ դիվանագիտական եւ քարոզչական իրենց ողջ գործակալով կարծես թե ձգտում են վերահսկելի պահել տարածաշրջանը կամ փորձել իրենց խողովակներով ուրեմն փորձել ազդել Իրանի պատասխան գործողությունների ձևաչափի վրա։ Այսինքն, եթե կրկին ամփոփելով նշեմ, թե տարածաշրջանում, թե տարածաշրջանից դուրս ուրեմն ակնկալվում է իրանական որևէ գործողություն պարզապես փորձարկում այս պահին հստակեցնել դրա ձևաչափը։ Մի կարևոր նրբություն, տեսեք, մենք խոսում ենք առավելապես ռազմական հարցակման կամ գրոհի կամ գործողության մասին, բայց պետք է ասել, որ իրանական պատասխան գործողությունը սկսվել է հենց հուլիսի 31-ից իր դրամաբանությամբ, որ ես դրա մասին ավելի մանրամասն կխոսեմ, որտեղ Իրանի գործողությունների ձևաչափը իր դրամաբանությամբ խիստ տարբեր է այլ երկրների գործողություններից։ Օրինակ, եթե Իսրայելի պարագայում կամ Միացյալ Նահանգների պարագայում հստակ կարող ենք ասել, որ եթե ցանկանուն ինչ-որ հարցով պատասխանել իրենց հակառակորդներին, ապա ռազմական եղանակով որևէ թիրախ են ուրեմն ընտրում եւ դրա դեմ ինչ-որ գործողություն է իրականացնում։ Իրանի պարագայում մի փոքր այլ է, Իրանի գործողությունը սկսվել է հենց հուլիսի 31-ից, երբ որ հայտարարվեց Իսրայելի կողմից Իսմայել Հանիեի սպանության մասին, եւ Իրանն էլ հայտարարեց, որ լինել է պատասխան գործողություն։ Հիմա այդ պատասխան գործողությունը բազմաշերտ է, պարունակում է իր մեջ մի քանի կարևոր բաղադրիչներ։ Առաջինը դա քարոզչական հոգեբանական բաղադրիչներն են։ Ուրեմն, տեսեք, անընդհատ այդ մասին խոսել է հոգևոր առաջնորդից սկսված, նախագահ, արտգործ նախարարի, պաշտոնակատար տարբեր ուրեմն ռազմական կարևոր գործիչներ, պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, ԵՊԿ բարձրաստիճան զինվորականներ, այսինքն այս բոլոր քարոզչական բաղադրիչը եւ իհարկե լրատվամիջոցների վերլուծությունը, այսինքն քարոզչական բաղադրիչը ապահովում է այս եղանակով եւ դրանով իսկ իրանական կողմի իր հակառակորդներին անընդհատ այսպես խոչապի մեջ է
պահում ակնարկելով նոր գործողության դրա հնարավոր հետևանքների մասին, դրա աննախադեպ լինելու մասին, ուշքու լինելու մասին եւ այլն եւ այլն։ Միսը արդեն հոգեբանական բաղադրիչն է, այսինքն երբ որ թե հակառակորդ պետությունները, թե եւ հատկապես դրանց հասարակությունները ակնկալելով այդ գործողությունը, բնականաբար այսպես վախի մթնոլորտում, խուճապի մթնոլորտում են ապրում մինչև ուն գործողության իրականացումը, այսինքն ամեն օր այդ ակնկալիքը Իսրայելի ներսում իրանական հնարավոր պատասխանի այդ երկրում մեծ հաշվում առաջացել է խուճապային տրամադրությունը, որը ակնհայտ կերպով երևում է, երբ որ գոնե իսրայելական հրատապամիջոցները ներկայացնում թե հանրային կյանքում ինչպիսի սպասողական եւ խուճապային իրավիճակի։ Երրորդ արդեն դիվանագիտական եւ քաղաքական հարցությունն է։ Հիմա տեսեք, դիվանագիտական դաշտում ակտիվ ուրեմն չերևացող կուլիսային բանակցումներ են ընթանում, որոնց ընթացքում կարծես թե Իրանը փորձում է ստանալ իր համար կարևոր ինչ-որ փոխզիջում, թե Իսրայելի կողմից, թե Միացյալ Նահանգների կողմից, որը եւս իրեն կարող են ներկայացնել որպես իրենց համար ուրեմն ինչ-որ հաջողություն կամ իրանական պատասխան գործողության արդյունքում ձեռբերված ուրեմն կամ ձեռբերող որևէ կարևոր դիվանագիտական ձեռբեր։ Օրինակ ես մի քանի օրինակ կարող եմ նշել, թե ինչպիսին կարող են լինել դրանք։ Դիցուք օրինակ Գազայի հատվածում հրադադարի հաստատում։ Մենք գիտենք, որ արդեն մի քանի ամիս է հատկապես Միացյալ Նահանգներն ահռելի ջանքեր գործադրում միջազգային տարբեր կազմակերպություններ, ՄԱԿ-ը, տարածաշրջանային երկրներ փորձում են հաստատ հրադադարի հաստատման Գազայի հատվածը, որը որևէ կերպ չի ստացվում։ Բայց չի բացառվում, որ այս Իրան, Միացյալ Նահանգներ հատկապես այս ձևաչափում, բայց իհարկե նաև անուղակի կերպով Իսրայելը այս կուլիսային անուղակի բանակցությունների արդյունքում Իրանը կարողանում է հասնել համաձայնության Գազայի հատվածում ուրեմն հրադադարի ռեժիմի հաստատում։ Պատկերացնում չէ սա ինչ առելի դիվանագիտական ձեռբերում կլինի, որ իրանական կողմը ներկայացնել որպես իր պատասխան գործողության սպառնալիքից վախեցած Իսրայելի երկչոտ քայլ, օրինակ, կամ հանձնվողական քայլ։ Սա էլ արդեն Իրանի համար ձեռբերում է, կամ դիցուք մենք գիտենք, որ ամիսներ շարունակ Իրանը պատրաստում է ներխուժել Լիբանան Հիզբալլահի դեմ եւս գործողություն իրականացնելու, համանապակ այդ կազմակերպությունը եւս գլխատելու, դրանից բխող սպառնալիքը եւս չօգտակցելու նպատակով։ Հիմա եթե Միացյալ Նահանգների հետ գալիս են ինչ-որ պայմանավորվածության եւ Վաշինգտոնը տալիս է երաշխիք, որ այդ գործողությունը չի իրականացնի, սա ռազմավարական առումով լրջագույն ձեռքբերում կլինի Իրանի համար։ Այսինքն իրանական պատասխանը մեր պատկերացածից անդին է, դրա տրամաբանությունը բոլորովին այլ է եւ բնավեճ չի պարունակում միայն ռազմական հարցակում, ռազմական հստակ թիրախավորված գործողություն եւ այլն, ինչպես իրականացնում են շատ հաճախ օրինակ Իրանի հակառակորդներն Իրանի դեմ։ Իհարկե չեմ բացառում նաեւ ռազմական տարբերակներ եւս, օրինակ ինչպես ուղիղ ռազմական հարցակում Իսրայելի վրա Իրանից ինչպեսին կամ որի օրինակներից եղել է ընթացիկ տարվա ապրիլին, կամ չի բացառում իրանական որևէ պրոքսի կողմից գործողություն Իսրայելի դեմ շատ ավելի նպատակային, այսինքն ոչ թե ամենօրյա գործողությունների պես, որտեղ դրանք ամենօր կան, այլ ինչ-որ թիրախավորված, ինչ-որ օբյեկտի շարքից դուրս անում Իսրայելի տարածքում։ Եվ իհարկե չի բացառում մեկ այլ ձևաչափ եւս, որևէ երրորդ երկրում Իսրայելի ուրեմն քաղաքացիներ Ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանն է, ում հետ քննարկում ենք մեծ մերձավոր արևելքում տեղի ունեցող զարգացումները։
Եվ մասնավորապես արադառնում ենք այն բոլոր գործընթացներին, որոնք ուղեկցում են իրանա-իսրայելական, այսպես ասենք, լարվածությունը, ինչպես գիտեք, դրանով բազմաթիվ երկրներ են ներգրավված, որպեսզի թույլ չտան, այսպես ասենք, ռազմական գործողություններ, այդ թվում եւ Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգները, ի դեպ, նշեմ, որ տեղեկություններ տարածեցին, որ պատվիրակություններ ուղարկել Թուրքիա, որտեղից նրան գնացել են Իրան բանակցություններ վարելու նպատակով, եւ այժմ կարող ենք շարունակել պարոն Պետրոսյանի հետ։ Պարոն Պետրոսյան, խնդրեմ, շարունակեք ձեր միտքը։ Այո։ Այնպես որ մի քանի ձևաչափ ես նշեցի, ինչպես կարող է Իսրայելը Իրանը Իսրայելին պատասխանել, նաև ռազմական եղանակով, ուրիշ կերպով թիրախավորելով այդ երկրի տարածքը կամ նրա պրոքսիների միջոցով, ինչ որ հատուկ գործողություն իրականացնելով, եւ երրորդ երկրների տարածքում ուրեմն Իսրայելի քաղաքացիների զինծառայողների կամ ռազմավարական նշանակության կամ հատուկ նշանակության գաղտնի օբյեկտների դեմ գործողություններ իրականացնելու, ընդ որում նաև դուք ձեր խոսքում նշեցիք Վրաստանից եւ Ադրբեջանից իսրայելցի զինվորականների արագ վերադարձի, իսրայել վերադարձի մասին, ուրեմն հրահանգի, չէ՞, իսրայելի իշխանությունների կողմից ուրեմն բարձրաձայնված, սա հենց այդ նշածս տրամաբանության մեջ, այսինքն իսրայելի իշխանությունները շատ լավ հասկանում են, թե որ երկրներում հատկապես իրանական ներկայություն կա կամ իրանի ձեռքերը հասանելի են իսրայելի քաղաքացիների դեմ ինչ-որ գործողություն իրականացնելու, այդ իսկ պատճառով էլ կարծես թե ուրեմն պահանջել են, որպեսզի այդ երկրներում ուրեմն եղած իսրայելցի զինվորականները վերադառնան Ադրբեջանի, Վրաստանի մասին խոսում, բայց երկրի չի բացառում նաև Թուրքիայի հանգամանք, որտեղ Թուրքիան ևս իրանական որոշակի ներկայացում կա հատուկ ցարի տես, եւ իհարկե չի բացառվում օրինակ դարձյալ նաև հարավ-ամերիկյան կամ լատինական ամերիկայի երկրներ, որտեղ ևս իրանական որոշակի ներկայացում կա, բազմաթիվ նման երկրներ, այսինքն երրորդ երկրում ինչ-որ գործողություն ևս հնարավոր է ակնկալել Իրանի կողմից, եթե պատասխանել լինի ռազմական ճանապարհ։ Բայց պարոն Պետրոսյան, որքանով եք համարական համարում, որ Իրանի կողմից կարող է որոշում կայացվել Ադրբեջանում տեղակայված իսրայելական հենակետերին հարվածել, հաշվի առնելով տարբեր գործոններ, սա մեկ, եւ երկրորդը, դուք ինչ եք կարծում, ավելի շատ կողմերը կգնան քաղաքական թե ռազմական լուծումների։ Երկու տարբերակն հնարավոր է, այսքան միանշանակ է, որ որոշակի գործողություն լինելու է, որտեղ եթե երկրի հաշվառնու իհարկե Իրանի պետական կառավարման համակարգը, եթե օքյոր առաջնորդի կողմից չեցվել է այդ հրահանգը վերջելուցելու, ապա գործողությունը լինելու է։ Իսկ թե ինչպիսին կլինի, ես կարկնում եմ, հա, ներկայացնելով Իրանի գործողությունների դրամաբանությունը, անգամ դիվանագիտական ձեռբերում իրենք կարող են հանգիստ ներկայացնել որպես իրանական պատասխանի արդյունք, կրկնում եմ, պետք չէ կենտրոնանալ միայն ռազմական լուծումների վրա, որովհետև Իրան-Իսրայել հակամարտությունը ունի որոշակի նրբություններ, դրա ամենակարևոր առանձնահատկությունն այն է, որ այս երկրները չունեն ընդհանուր սահման, եւ հետեւաբար այս երկրների պարագայում գործողությունները, երբ որ անգամ ռազմական տեղի ունենում մի երկրից մյուսի տարածքը թիրախավորելով, պետք է լինի փոխադարձ համաձայնություն ուրեմն այն երկրների հետ, որոնց տարածքով ենթադրենք ուրեմն թրջել են այն հրճիռները, որոնք, չգիտեմ, Իրանից հասնելուն Իսրայել կամ Իսրայելից հակառակը, կամ նույն օթային տարածքի օգտագործումը, որտեղ մենք ունենք բազմաթիվ օրինակներ, ինչպես է Իսրայելը օգտագործել հարևանների օթային տարածքները մերձավարական գործողություններ իրականացնել, այսինքն այս ներբությունները հաշվի առնելով պետք է հասկանա, թե ինչպեսին կարող են լինել այս պատասխան գործողությունների ձևաչափը, հենց սա է այն առանցքը, որի հիման վրա բազմաթիվ փորձագետներ նշում, որ եթե Իրանի եւ Իսրայելի միջև սկսվի ուղիղ հակամարտություն, ապա այն վերածվել է տարածաշրջանային մեծ պատերազմ, որտով դրան չեն կարող անմասն մնալ այն երկրները, որոնք գտնվում են այս երկու
երկրների միջև, դրան չի կարող անմասն մնալ Միացյալ Նահանգները, որը ուղիղ երաշխավորն է տարածաշրջանում Իսրայելի անվտանգության։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի տարածքում իսրայելական օբյեկտներ խոցելուն, մի փոքր բարդ հարց է, որտեղ սա այս պահին լուրջ խնդիրներ կարող է առաջացնել Իրանի համար, Իրանը դա շատ լավ հասկանում են։ Եթե նման գործողություն իրականացվի, դա չի կարող տեղի չունենալ, Իրան-Ադրբեջան առանց Իրան-Ադրբեջան փոխհամաձայնության։ Բայց կարծում եմ այս պահին այն ամբիցիաները, որ ունի Ադրբեջանի իշխանությունը, Ադրբեջանի նախագահը, որևէ կերպ արիվը թույլ չի տա նման գործողություն իր երկրի տարածքում, ես կարծում եմ ավելին արիվը պարզապես փորձի երաշխավորել, որ նախ հերթական անգամ կնշի, որ իր երկրի տարածքում իսրայելական ներկայություն չկա, և նաև ուրեմն խոստանա, որ որևէ կերպ թույլ չի տրվի, որպեսզի Իրանի դեմ Ադրբեջանի տարածքն օգտագործվի։ Բայց իհարկե հասկանալով Ադրբեջանի նախագահի երկդիմել, չեմ ասում, բազմադիմի քաղաքականությունը, չի բացառում նաև նույն Ադրբեջանի նախագահը այս պահին բանակցություն է էլ վարի արևմուտքի հետ, ուրեմն իր տարածքը ներկայացնելով որպես պլազդան Իրանի դեմ ավելի մեծ գործողությունների, դրա դիմաց իր համար ինչ-որ դիվիդենդներ շահելու նպատակով։ Այսօր այսքան ուղիղ Իրանի կողմից բացառում ինչ-որ գործողություն, իսկ Ադրբեջանի համաձայնության դեպքում էլ կարծում եմ, որ Ալիևը թույլ չի տա այլ հնչեցնի խոստումներ, բնականաբար որոնց չէլ կարելի համարել։ Պարոն Պետրոսյան, եւ կխնդրեմ անդրադառնանք եւս մեկ կարևոր իրադարձության, խոսքը Ռուսաստան-Ուկրաինա հակամարտության մասն է, եւ մասնավորապես ուկրաինական կողմի Կուրսկի մարզում կատարող գործողությունները, սրանք ինչպես են անդրադառնում մեր տարածաշրջանի վրա, մասնավորապես Հայաստանի վրա։ Նաեւ կխնդրեմ այս համատեքստում դիտարկել սա ինչպես կարող են անդրադառնալ օրինակ Բաքվի վարքի վրա, որովհետեւ շատ հաճախ հերացվում, որ Բաքուն, այսպես ասենք, մոտիվացվում է նաեւ ռուսական գործողություններով ուկրաինական ճակատում։ Գիտեք, մի քիչ ձեր նշած տեսակետը այո, մեզանում շատ ընդունված տեսակետը, բայց այն արդեն ուշացածիր ժամանակավորեպ է, այդ վաղուց արդեն այստեղ Բաքվին կանգնեցնողը կամ մեր տարածաշրջանում Բաքվին կանգնեցնողը կամ Բաքվին հրահրողը այլևս Ռուսաստանը չէ, որտեղ Ռուսաստանը չունի այդ ծակները ընդհանրապես մեր տարածաշրջանում, Բաքվին կանգնեցնողը այլ դերակատարներ են արևմտյան, հատկապես դեմս Միացյալ Նահանգների, որոշակի առումով նաև Իրանը, ուրեմն Հայաստանի առանձին հատվածներով հնարավոր գործողություններ մասով, հատկապես Սյունիքի մասով, այսինքն հատկապես իրեն սահմանամերձ հատվածի մասով, բայց այն հիմնական ուրեմն վախերը, այն մտահոգությունները, որ կարող է ունենալ Ադրբեջանը ինչ-որ գործողություն իրականացնելու Հայաստանի տարածքի դեմ, ոգեշնչելով դիցուկոնակ ռուս-ուկրաինական հակամարտության շրջանակներում տեղի ունեցող զարգացումներից, դա կարծում մի փոքր դրա բաղեմությունն արդեն անցել է, և ռուս-ուկրաինական ճգնաժամը, եթե անգամ կարող է ազդել մեր տարածաշրջանային զարգացումների վրա, ապա ոչ թե ներկա կամ կարճաժամկետ հեռանկարում է դրա ազդեցությունը ունելու, այլ ավելի երկարաժամկետ, այսինքն ինչ նկատի ունեմ, կանխատեսումներս կամ հերությունս պայմանավորված է այդ հակամարտության շրջանակներում որևէ ամփոփիչ արձանագրումների, արձագանքների կամ անդրադարձների վերաբերյալ, այսինքն խոսքը բնավ չի վերաբերում ինչ-որ լոկալ հաջողության կամ անհաջողության, այդ պատերազմի շրջանակներում կողմերից մեկի արձանագրած հաջողության կամ անհաջողության անդրադարձի, այլ այն, թե ինչպես ենթադրեն կողմերը կգան ինչ-որ X փուլում փոխհամաձայնության,
եւ ինչպիսի ստատուս քվո կհաստատվի այս հակամարտության շրջանակում։ Քանի որ դեռևս վաղ է սրա մասին խոսել, այդ համար այս լոկալ ինչ-որ սրացումները լուրջ ճիական ազդեցություն չեն կարողանալ։ Իհարկե այս բանը մի բան է ակնհայտ, որ Ռուսաստանը շատ ավելի ական ուշադրություն է կենտրոնացնում Ուկրաինայի սահմանակից հատվածներում այդ ռազմական գործողությունների վրա, բնականաբար իր ուշադրությունը էականորեն հեռացել է նաև մեր տարածաշրջանից, բայց այս վերջին երկու տարիների ընթացքում այն հիմնական սկզբունքային գործընթացներ Ռուսաստանն այնքան էր հեռացել, որ ներկայում այս ինչ-որ նոր զարգացումներն այս ուղղությամբ հազիվ թե բովանդակային մեծ փոփոխություն ունենան ընդհանրապես Ռուսաստանի ուրեմն հնարավորությունների վրա մեր տարածաշրջանում, եւ իհարկե այլ դերակատարների այստեղ ակտիվանալու կամ այդ առիթից օգտվելու հետաքրքրությունների վրա, այնպես որ ավելի հեռանկարային ուրեմն կանխատեսումները ավելի շատ հակված, քան այսօրական լոկալ ինչ-որ գործողությունների մասով։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Ձեզ էլ շնորհակալ։ Զրուցակիցս տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանն էր։ Շարունակում ենք։ Վրաստանում իշխող վրացական երազանք կուսակցությունը խորհրդանական հետաքննություն կարող է նախաձեռնել, որպեսզի պարզի 2008 թվականի հնգորիա պատերազմի հանգամանքները։ Վրացական մի քանի մեդիաների խմբագրականների գնահատմամբ դա արվում է, որպեսզի պատերազմի սանձազերծման քաղաքական պատասխանատվությունը բարդվի նախկին նախագահ Սահակաշվիլի վրա։ Վրաստանում հոկտեմբերին խորհրդանական ընտրություններ են։ Մինչ այդ հազիվ թե հնարավոր է որևէ հիմնավոր բացատրություն ունենալ, թե ինչպես եւ ում պատճառով է սկսվել ռուս-վրացական պատերազմը։ Օգոստոսի 8-ին Վրաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություններ տարածել եւ Ռուսաստանին կոչ արել, որ կատարի պարտավորությունները, իմասնավորի թույլատրի միջազգային կառույցներին Աբխազիայի եւ Հարավային Օսիայի մուտքը։ Թբիլիսին Մոսկվային մեղադրել է Աբխազիան ու Հարավային Օսիան օկուպացնելու, վրացի բնակչության նկատմամբ էթնիկ զտումներ իրականացնելու մեջ և ընդգծել խաղաղ բանակցային ճանապարհով միավորման ու եվրոպական ընտրությանը հավատարիմ մնալու նպատակադրվածությունը։ Ի պատասխան Մոսկվան կրկնեց վաղեմի նախապայմանը. Վրաստանը պետք է ճանաչի իրողությունները և Աբխազիայի ու Հարավային Օսիայի հետ ստորագրի չհարձակման մասին պայմանագիր։ Բարդ է ասել, թե Վրաստանի ընտրողը ինչպես կընդունի այդ քարոշչությունը, բայց որ Մոսկվան հնարավորությունն օգտագործելու է, երևի կասկածել էլ պետք չէ։ Վրացական երազանքն այս օրերին բախվել է երկու բարդ խնդրի։ Այս ամենի խորապատկերին Վրաստանի վարչապետ Կոբախիձեն հույս ունի խորհրդանական ընտրություններից հետո ԱՄՆ-ի հետ հարաբերությունների վերբեռնման հասնել։ Եվ այս բաղկանի հետաքրքիր թեմայի շուրջ այժմ կզրուցեմ բազմազգ Վրաստան կազմակերպության նախագահ Արնոլդ Ստեփանյանի հետ։ Ողջույն, պարոն Ստեփանյան, շնորհակալություն ես միանալու համար։ Պարոն Ստեփանյան, նախ գանք այս որոշումից վրացական իշխանությունների, ես ուզում եմ հիշեցնել, որ կարծես թե բաղկանին վերջերս էր վրացական իշխանությունները ելի խոսելով Ռուսաստան-Վրաստան այդ 2008-ի պատերազմական գործողությունների մասին մեղադրում էին հենց նախկին իշխանությանը Սահակաշվիլի գլխավորության, որ նրանք են սանձազերծել այդ պատերազմը եւ այլն։ Ըստ ձեզ այդ պատերազմի, այսպես ասենք, հա, հենց քաղաքական պատասխանատվությունը հաստատելու եւ այն Սահակաշվիլի վրա դնելու համար են փորձում նախաձեռնել նմանատիպ հետաքննող հանձնաժողով ազգային ժողովում։ Ну, прежде всего, я хочу, чтобы очень хорошо все понимали, что сегодня Саакашвили не только оппозиция грузинской мечте, но он в то же самое время и лучший союзник грузинской мечте, потому что большое количество избирателей, которые сегодня голосуют за грузинскую мечту, голосуют только потому, что они хотят голосовать против Саакашвили. И этот образ врага, зверя, если хотите, скажем так, да, который, скажем так, постоянно подпитывает грузинская мечта, когда говорит про Саакашвили, он, естественно, прежде всего помогает им лишь решить их электоральные задачи.
То есть взять побольше голосов избирателей, которые неравнодушно смотрят на Саакашвили, которые смотрят негативно, скажем так, на Саакашвили. И, конечно же, это анонсирование того, что, скажем, с национальным движением будет покончено после выборов парламентских в Грузии. Это сейчас в первую очередь делается для того, чтобы консолидировать своего избирателя. Իսկ մասնավորապես ապագա ընտրությունների վրա ինչպես կարող են ազդել հիմա ռուս-ուկրաինական ճակատում տեղի ունեցող զարգացումները, մասնավորապես ուկրաինական ճեղքումը եւ պատերազմական գործողություններ ծավալելը նաեւ ռուսաստանի բուն տարածքում։ Ну, сложно это измерить, конечно же, как это повлияет на избирателя в Грузии, но я думаю, что сейчас война переходит в ту фазу, когда каждый день имеет значение, и до выборов в Грузии еще 2.5 месяца, около 3 месяцев. И сложно предположить, что будет развиваться в направлении Курска или, скажем, других российских территорий, на которые вошли украинские войска. Конечно, все зависит от того, чем это закончится. Определенное, скажем так, влияние, конечно, будет иметь на электорат, может быть, как-то активизирует протестный электорат в Грузии, который зацепится за очередную надежду, скажем так. И я не думаю, чтобы это, скажем так, имело бы какое-то определенное решающее значение для любой из партий в Грузии. Потому что так или иначе активная часть электората, она уже определилась, за кого она будет голосовать. В частности, та часть электората, которая выбор делает, основываясь на преференциях, скажем, политических, внешних преференциях политических партий, то есть пророссийскости или прозападности, скажем, партии, эта часть электората уже определена, за кого будет голосовать. Իսկ ինչ է կարծում Վրաստանի վարչապետ Կոբախիձեի հույսը ընտրություններից հետո հասնել Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների վերբերման արդարացված է? Думаю, что грузинская мечта Кобахидзе, грузинские власти, они рассчитывают на то, что на выборах в Америке, в Соединенных Штатах Америки победит Трамп. Они об этом открыто заявляют, и они активно этого ждут. И по их расчетам Трамп в первую очередь поможет закончить войну в Украине быстро. Мы, наверное, понимаем, каким образом, да? И после этого, скажем так, да, вопрос поляризации вот этой, скажем так, да, в Грузии будет решен очень быстро тоже после этого. Так что их расчет на то, что, скажем так, все успокоится в Украине, ну, по видимости, скажем так, плохо для Украины, но успокоится. И после этого, скажем так, да, ну, Грузия не будет уже крутиться, скажем так, в этих международных новостях, не будет склоняться, скажем так, да. И они смогут все жить спокойно, и спокойно делать бизнес, и спокойно быть во власти. Իսկ դեմոկրատների հնարավոր հաղթանակի դեպքում ինչ եք կանխատեսում? Я думаю, что будет сложно в любом случае в грузинской мечте, если даже они победят на выборах, потому что у нас есть каждодневные, наверное, месседжи Соединенных Штатов Америки из Европы, где и демократы, и республиканцы говорят одно и то же. Говорят, что закона этого, как бы, скажем, русского закона не должно быть, ну, закона об агентах. Зафиксируйте позицию по отношению, скажем так, поддержки, продолжения поддержки западного курса. Вернитесь в то русло, в котором были. Это говорят и демократы, и республиканцы. Я думаю, что здесь понимают, что чуть-чуть переборщили, скажем так, вот с этой надеждой на Трампа. Но обратного пути для них уже нет, тем более, что сейчас у нас выборы в ноябре, в октябре, и будет понятно, скажем, уже, какая часть электората будет голосовать за ту партию, которая не поддерживается нашими международными партнерами. Շատ շնորհակալ եմ դիտարկումների համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս բազմազգ Վրաստան կազմակերպության ղեկավար Արնոլդ Ստեփանյանն էր։
եւ եւս մեկ տեղեկություն Վրաստանից, վրացական իշխարավարությունը Մարնեուլի շրջանում ստեփականատերերից հող կոտարի Ռուսթավի Սադախլոր նոր մայրուղու կառուցման համար Հայաստանի հետ սահմանին, տեղեկացնում է Նովոստի Գրուզիա պորտալը։ Նախագիծը ֆինանսավորվում է Եվրոպական ներդրումային բանկի կողմից Արևելք Արևմուտք միջազգային նշանակության ճանապարհի նախագծի վերաբերյալ վարկային համաձայնագրի շրջանակում։ Նոր մայրուղին, որը կանցնի գոյություն ունեցող ճանապարհին զուգահեռ, կլինի քարաշերտ, իսկ երկարությունը կկազմի 30 կիլոմետր, ներառյալ 11 կամուրջներն ու անցումները։ Շինարարությունը կարժենա 250 միլիոն եվրո։ Մի քանի հետաքրքիր տեղեկություններ այս ժամի համար։ Օգոստոսի 12-ին տեղական ժամանակով ժամը 2:02-ին Հայաստանի Հանրապետության Մարտունի քաղաքից 9 կիլոմետր հյուսիսարևմուտք 10 կիլոմետր խորության վրա գրանցվել է 4.2 մագնիտուդով երկրաշարժ, որի ուժգնությունը էպիկենտրոնային գոտում կազմել է 5-ից 6 բալ։ Այն գրանցվել է Գեղարքունիքի մարզում 5 բալ, Կոտայքի մարզում 4 բալ եւ Երևանում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Երկրաշարժին հաջորդել է 1 մագնիտուդից փոքր 10 հետ ցնցում։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվում է Գավառագետի եւ Գեղամայի ակտիվ խզվածքային գոտում։ Ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայությունում շուրջօրյա ռեժիմով կատարվում են Հայաստանի Հանրապետության եւ հարակից տարածքների սեյսմիկ մոնիթորինգ։ Մշակվում եւ մեկնաբանվում են դիտակայաններից ստացվող տվյալները։ Պարբերաբար գնահատվում է ընթացիկ սեյսմիկ վտանգը։ Ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայությունը փոխանցում է, որ այս պահի դրությամբ ուժեղ երկրաշարժի սպառնալիքի հավանականությունը փոքր է, սակայն օջախային գոտում հնարավոր է թույլ հետ ցնցում, որը կարող է զգացվել բնակչության կողմից։ Եվ մինչ Բագրատ Գալստանյանը խոստանում է թեժ աշուն եւ տարբեր վայրերում հանդիպումներ ունենում քաղաքացիների հետ, պարզվում է այդ հանդիպումները այդքան էլ հարթ չեն անցնում, հանգստյան օրերին Արարատի մարզի գյուղերում էր, որտեղ նա հանդիպեց գյուղի բնակչության հետ։ Այդ հանդիպումներից մեկի ժամանակ փոքրիկ միջադեպ տեղի ունեցավ Սայաթ Նովակ գյուղի բնակիչներից մեկի ու Բագրատ Գալստանյանի միջև։ Ինչ ես ուզում ժողովրդից ամոթանք հետվել այս գյուղացին Գալստանյանին։ Ինչ ես ուզում ժողովրդից։ Թող հանգիստ ապրեն, ինչ ես ուզում ես ժողովրդից։ Ես ուզում եմ։ Հա։ Դե վերևից արդեն կարկադրել են։ Ես Պուտին պապիկը դես աներ ասել։ Քնչական կոմիտեն խուզարկել է Հարաբկիրի նախկին թաղապետ Արամ Ազատյանի հոր եւ աներոջ տները։ Տեղեկությունը թերթային միջոցով հաստատել է Ազատյանի փաստաբան Արթուր Պիվազյանը։ Խուզարկությունները կատարվել են դեռևս հուլիսի 3-ին։ Դրանից հետո մինչ այս պահն Ազատյանի մասով չի կատարվել նախաքննական մարմնի կողմից որևէ գործողություն։ Խուզարկվել են հոր եւ աներոջ բնակարանները դատարանի թույլ տված որոշմամբ, արձանագրված իրերն ու առարկաներն են փորձել հայտնաբերել, ասել ենա։ Պիվազյանը նշել է, որ խուզարկությունը ներին չի մասնակցել, ոչ էլ խոզարկության արձանագրություններն ունի, գրել են քնչական կոմիտեին, որ տրամադրեն։ Իմ տեղեկություններով ոչինչ չեն տարել, հավելել է փաստաբանը։ Նա նաև հայտնել է, որ Ազատյանն օգոստոսի 9-ին տեղափոխվել է Կալանավայր, նրա կալանավորման ժամկետը մինչև սեպտեմբերի 3-ն է։ Հիշեցնեմ, որ հուլիսի 3-ին Արաբկիր վարչական շրջանի աշխատակազմում քնչական գործողություններ էին կատարվել, Ազատյանը բերման էր ենթարկվել, իսկ ավելի ուշ դատարանները նրա նկատմամբ որպես խափանման միջոց էր ընտրել տնային կալանքը, հետո էլ 30 միլիոն դրամ գրավի չափով գրավ կիրառել։ Հիմա առադառնանք Հապորինի գույքի բռնագանձման եւս մեկ գործի։ Հակակոռուպցիոն դատարանն է վարույթ ընդունել գլխավոր դատախազության Հապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հերթական հայցադիմումը, այս մասին հայտնում են գլխավոր դատախազությունից։ Գլխավոր դատախազության Հապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջել է ներկայացնել դատարանին Սյունիքի մարզի Քաջարան համայնքի ղեկավար Մանվել Փարամազյանից եւ նրան փոխկապակցված անձանցից Հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 6 անշարժ գույք, 2 տրանսպորտային միջոց, 1 իրավաբանական անձում մասնակցություն, 491 միլիոն 878 000 դրամ որպես Ապորինի եկամտի մնացորդ, որը հանդիսանում է Ապորինի ծագում ունեցող գույքերի վերափոխման կամ օգտագործման արդյունքում առաջացած գումար, 521 միլիոն 142 000 դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով, ունի Ապորինի ծագում,
փոխանցվել է բարեխիղճ ձեռքբերողի կամ հնարավոր չէ նույնականացնել եւ բռնագանձել եւ 5.244.000 դրամի չափով ներդրված ավանդ տեղեկացնում են գլխավոր դատախազությունից։ Օգոստոսի 11-ին ականի պայթյուն է եղել Նախիջևանի արոտավայրերից մեկում, ինչի հետևանքով ադրբեջանցի է վիրավորվել։ Ադրբեջանի գլխավոր դատախազության մամուլի ծառայությունից հայտնել են, որ ականի վրա պայթել է ադրբեջանցի Բախտիար Սուլթանովը։ Նրան տեղափոխել են հիվանդանոց, բայց վիճակը գնահատում են միջին ծանրության։ Ըստ իրավիճակի տարածքային օպերատիվ շտաբում ընդունվել է որոշում Բելովյան շրջանի բնակիչների տարհանման մասին։ Այս մասին սոցցանցերում տեղեկացրել է Կուրսկի նահանգապետի պաշտոնակատար Ալեքսեյ Սմիրնովը։ Հանձնարարել են տարածաշրջանային տրանսպորտի նախարարությանը պատրաստել լրացուցիչ տրանսպորտ, ավտոբուսներն արդեն հերթապահում են անվտանգ գոտիներում։ Այժմ գլխավորը բնակավայրերի բնակիչների օպերատիվ իրազեկումն է շրջանից դուրս գալու հնարավորությունների մասին։ Բոլոր համապատասխան հանձնարարությունները տրվել են շրջանի ղեկավարին և գյուղական բնակավայրերի ղեկավարներին։ Անհրաժեշտ ամբողջ օգնությունը կցուցաբերվի, վստահեցրել է Սմիրնովը։ Այսքանն էինք առանձնացրել այս ժամի համար, շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին, ես Ժիրայր Ոսկանյանը։